Ռոբերտ Քոչարյանը քաղաքական հայտ ներկայացնելու եւ պետության ղեկավարումը ստանձնելու համար փաստացի մի քանի անհրաժեշտ նախադրյալներից գրեթե բոլորը ունի։ Ունի ինչ որ անցած ճանապարհ, պետության ղեկավարման փորձ, ունի լրատվամիջոցներ, այսինքն քարոզչական աջակցություն, ունի ֆինանսական ռեսուրսներ, առնվազն 200 միլիոն դոլար, որը որևէ մեկը չի հերքել, իսկ եթե ունի փող, ուրեմն ունի նաև թիմ, հասկանալի է, որոշակի, ունի նաև անհրաժեշտության դեպքում կունենա նաև աջակցություն դրսից, օրինակ, եթե ինքը շարունակի ներկայանալ այստեղ որպես ռուսական շահերի առաջ մղող, ապա Ռուսաստանը, եթե խաղադրույք կատարի իր վրա, Հայաստանում բավականաչափ լծակներ ունի, այդ թվում նաև մարդկային, որպեսզի նրան աջակցի։ Այդ աջակցությունը նույնպես ունի։ Մի խոսքով, ունի բոլոր նախադրյալները, բացի թերևս հանրային աջակցությունից։